Ներկայում կհրավիրենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը։ Սիրելի հյուրեր եւ մեծ արգո նախագահություն։ Ես ուրախ եմ ողջունելու ձեզ մեր այս դիտաժողովին մասնակցելու համար, որովհետեւ այս դիտաժողովը մեզ համար շատ կարևոր էր։ Մենք այն կազմակերպեցինք, ինչպես արդեն ինձնից առաջ ելույթ ունեցողները նշեցին, Արևմտյան Հայաստան մեր այցից հետո։ Ես շատ ուրախ եմ, որ այստեղ հիմնականում դահլիճը բաղկացած է Արևմտյան Հայաստանի մեր քաղաքացիներից, պատգամավորներից եւ իհարկե համակիր մեր հյուրերից։ Ուրեմն ես կուզեի անդրադարձ կատարել Արևմտյան Հայաստան պետությանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, ինչպես գիտենք բոլորս, ստեղծվել է 20 թվականին, նա դե յուրե եւ դե ֆակտո ճանաչվել է, եւ նրա հիմնադիրը, ես մեծ հպարտությամբ միշտ ցանկանում եմ այդ անունը ամեն առիթի դեպքում կրկնել, Պողոս Նուբար Փաշայի կողմից, որտեղ նա մեզ համար օրինակ է, որ մեկ անձը կարող է շատ մեծ գործ անել, եթե նա ունի նպատակ, եթե նա տեսնում է այդ նպատակը եւ ինքը ուղակի գնում է դեպի իր նպատակը։ Նա իր բոլոր ջանքերը, ֆինանսական, նյութական, ամեն ինչ, բոլորը նա տրամադրեց եւ կարողացավ միջազգային ասպարեզում այնքան մեծ արձագանք ստեղծել Արևմտյան Հայաստան պետության հանդեպ, որ նա հասավ այդ բանին եւ այդ պետությունը այսօր ճանաչված պետություն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, որի վարչապետը պատիվ ունեմ լինելու ես եւ ես այստեղից ներկայացնում եմ այդ պետության, ուրեմն, կառավարման մարմինը, ինքը դա Արևմտյան Հայաստան Հանրապետության շարունակականությունն է։ Կուզեմ մի քիչ անդրադարձ, որպեսզի բոլորիս համար այստեղ պարզ լինի, ինչի մասին ենք մենք խոսում, ինչ պետությունն է, որտեղից ենք եկել, ուր են գնում եւ մեր ապագան դեպի ուր է ուղված։ Ուրեմն 2004 թվականին Շուշիում Նուչասեմ Նուբար Փաշան, այլ Նուբար Փաշայի գաղափարակից մի շարք մարդիկ, այդ թվում այստեղ մեզ հետ նստած պարոն Արմենակ Աբրահամյանը, ստեղծեցին Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, որը այժմ հանդիսանում է Արևմտյան Հայաստան Հանրապետության քաղաքական մարմինը եւ մինչ այժմ ղեկավարվում է պարոն Աբրահամյանի կողմից։ Կուզեի նշել, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը 3 հիմնական բաղկացիչներ ունի։ Առաջինը դա նրա քաղաքական մարմինն է, որի մասին արդեն նշեցի։ Երկրորդը դա նրա օրենսդիր մարմինն է, որի մասին արդեն ինչ-որ չափով ներկայացրեց Տիկին Հարությունյանը, եւ երրորդը դա վարչապետն է։ Այսինքն գործադիր մարմինը, որը ներկայացվում է վարչապետի կողմից։ Բոլոր այս 3 մարմինները, քանի որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ինքը նախագահական պետություն է, ղեկավարվում է նախագահի կողմից։ Նախագահը պարոն Արմենակ Աբրահամյանն է։ Իսկ այժմ ես կուզեմ անդրադառնալ բուն թեմային, այն թեմային, ինչի համար կազմակերպվեց այսօրվա մեր այս քննարկումը։ Ինչպես գիտենք, մեր դիտաժողովը կոչվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության մարտահրավերները։ Մարտահրավերներ ասելով, դրանք շատ խորն են, շատ բազմազան են, բազմաթիվ են։ Մենք ինքներս մեր առաջ ունենք դրած մի շարք խնդիրներ, որոնց մենք քայլ առ քայլ աշխատում ենք իրականացնել, բայց քանի որ մենք չենք ուզել մնանք փակ համակարգի մեջ, միայն տեսնենք այն խնդիրները, որոնք մենք ենք մեր առաջ դրել, մենք կազմակերպեցինք այս քննարկումը, որպեսզի մեր ելույթ ունեցող ընկերները իրենք էլ իրենց կողմից ինչ որ հարցեր առաջ քաշեն, որոնք մենք հետագայում կվերլուծենք եւ այդ հարցերը կընդգրկենք մեր հետագա ուրեմն անելիքների ցուցակում։ Մեկ շաբաթ առաջ ես որոշել էի այսօր խոսել մեկ այլ խնդրի մասին, ինձ համար շատ հրատապ էր։ Ամսու 22-ին Երևանում կազմակերպված մի դիտաժողով, որը, ինչպես արդեն Արմենակ Աբրահամյանը որոշ չափով անդրադարձավ Սփյուռք Արևմտյան Հայաստան կապին, բայց այդ դիտաժողովը ստիպեց, որպեսզի ես եւս անդրադառնամ այդ նույն խնդրին։ Այդ դիտաժողովը 22-ին էր արդյոք արդեն սեպտեմբերի կազմակերպվել, նու նկատի ունենալով սեպտեմբերի 21-ը նրանք այդ դիտաժողովը կազմակերպել էին եւ այդ քննարկման վերնագիրն էր Սփյուռքը ինչ կմտածե 21-րդ դարում։ Հիմա 21-րդ դարում արդեն Սփյուռքում
Գիտենք, ես սփյուռք չեմ ուզում սփյուռք ինստիտուտին անդրադառնալ, որովհետև սփյուռքը աշխատում են դարձնել ինստիտուցիոնալ մի մարմին, ես հակված եմ սփյուռքը ընկալել ոչ թե ինստիտուցիոնալ մարմին, ինչպես ձգտում են դրան շատ երկար արդեն, նույնիսկ այսպես քաղաքական ուժեր, դա հիմնական դաշնակցությունն է, իսկ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը չունի ոչ մի քաղաքական ուղղվածություն, մենք ունենք միայն մեկ ուղղվածություն, մեր մեջ քաղաքական ուժեր չկան, չկան կուսակցություններ, մենք չենք սպասարկում ոչ մի կուսակցական շահ, մեր հիմնականը դա մեր պետականությունն է, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերջնական, ուրեմն իր տարածքում կայացումը։ Ուրեմն, մինչև 22-ի սեպտեմբերի գիտաժողովը արդեն տեղի էր ունեցել մեկ այլ հարցախույս, կատարվել էր նորից այդ սփյուռքը ինստիտուցիոնալ մարմին դարձնող կառույցների կողմից, և այդ ժամանակ ուրեմն ևս ուսումնասիրվել էր սփյուռքը, դրան մի քիչ ավելի ուշ կանրադառնամ։ Իսկ 2018-ից մինչև 22 թվականը աշխարհի 50 համայնքներում, որոնք ընդգրկում էին 10 պետություններ, և ամբողջ, ուրեմն դա արդեն պատկերացրեցին քարտեզը, ամբողջ աշխարհով մեկ սփռված դա հայություններ, և այդ հարցախույզին մասնակցել են 13,000 այսպես կոչված սփյուռքահայեր։ Սփյուռքահայ հասկացողությունը մեզ համար մի քիչ օտար է, որտեպ ովքեր են սփյուռքահայերը, դրանք բռնի բուն հայկական տարածքներից տեղահանված ժողովրդի զավակներն են, որոնք այսօր ստիպողաբար ապրում են տարբեր երկրներում։ Հիմա այսօր, եթե այդպես մենք վերցնենք, այսօր ուրեմն Արցախից տեղահանված մեր հայերը ևս սփյուռքահայ են։ Հայաստանից արտասահման ուրեմն մեկնողները կոչվում են նոր սփյուռք, հին սփյուռք, չգիտեմ, այդ սփյուռք հասկացողությանը ես կուզեմ մի քիչ մենք իրար հետ ավելի բանանենք։ Եթե կլինեն հարցեր, քննարկումներ, կարծիքներ, ուրախությամբ մենք կլսենք։ Ինչ է սփյուռքահայի համար Հայաստանը, հայրենիք թե երկրորդ հայրենիք, և իրանք կատարել էին շատ խոր ուսումնասիրություն, և այդտեղ ուրեմն հարցվողների 50%-ի համար վերջնական, որ Հայաստանը, Արևելյան Հայաստանը, ոչ թե Արևմտյան, ուզում եմ շեշտել, դա հայրենիք է, հարցվողների 50%-ի համար նա հայրենիք էր իբրև երկրորդ հայրենիք։ Երկրորդ հայրենիք այն իմաստով, որ նրանք ընկալում են իրենց գիտակցության մեջ, որ իրենց հիմնական հայրենիքը այն պետությունն է, որտեղ նրանք ապրում են։ Հայաստանը ընդամենը իրենց ինքնության երաշխիքն էր, ընդամենը այդպես էր ընկալվում։ Իրանք իրենց համարում էին ֆրանսահայ, պարսկահայ, արգենտինահայ, նույնիսկ թուրքահայ։ Երևանում մի քանի տարի առաջ տեղի ունեցավ նաև գիտաժողով, ցավոք սրտի դա ևս կազմակերպել էր դաշնակցական կուսակցության կողմից, որի թեման էր թուրքահայ սփյուռք և նրա ապագան։ Այդ տերմինը ստիպում է, որպեսզի մենք անթատ հասկանանք ինչ է կատարվում։ Հիմա հիմնական նպատակը դա ինքնության նկարագրությունն էր, ես ոնց եմ ինձ ընկալում, ով եմ ես, ինքնությունը դա է։ Իրանք այդ ինքնությունը ընկալում են կրոնի, լեզվի, մշակույթի, եկեղեցու միջոցով։ Ցավոք սրտի, մինչև այսօր սփյուռքը հայկական ինքնություն ասելով ընկալում է միայն հայ առաքելական եկեղեցին։ Դրա համար, երբ որ մենք ասում ենք այսօր Թուրքիայում ապրում է 60,000 հայ, պարոն Աթաշյանն ասում է, այո, իմ համայնքը 60,000 է, որտեղ հայկական կրոնի հետևորդները, ուրեմն դրանք 60,000 են։ Հետազոտությունը ներկայացրեց Ամերիկայից, ուրեմն պարոն Չիլինկարյանը, ով ուրեմն Օքսֆորդի համալսարանի դասախոս է, և ինքը հեռակարգով հիմա բացել է նույն սփյուռքին վերաբերյալ կուրս Փարիզի համալսարաններում, ինքնություն և մշակույթ, այդ թեման, որպես սփյուռքի համար նրանք անթաց սփյուռքը պահում են ինչ-որ այսպես որպես գործոն, և ինքը իր ելույթում ինչ է հայտարարում, ասում է աշխարհով մեկ սփռված հայերի 2/3 ապրում է սփյուռքում, 1/3 ապրում է Հայաստանում, իսկ որտեղ են բնիկ հայերը, որոնք այսօր ապրում են իրենց բնիկ տարածքներում, իրենց պատմական հողի վրա,
որոնք այսօր այս դահլիճում նստած են, ներկայացնում են Արևմտյան Հայաստանը, նրանք մեր քաղաքացիներն են։ Այդ մասին ցավոք սրտից Սփյուռքի մեր ուսումնասիրողները չեն շեշտում, բայց բնիկ տարածքներում այսօր ապրում է մոտ 30 միլիոն հայ։ Եվ եթե 12 միլիոնը, որը մեր սփյուռքահայերը ուսումնասիրում են, եւ ասում են, դրա 2/3-ը Սփյուռքում ապրում, 1/3-ը դա Հայաստանում ապրողներն են, ուր են նրանք թողնում այդ մեր 30 միլիոն բնիկ հայերին, իրենց էլ բնիկ պատմական տարածքներում ապրող մեր ժողովրդին։ Դրա համար ես կուզեի այդ հարցը նրանց համար շոշափենք եւ մենք մեր համար որոշենք։ Ես դրա համար ասեցի, ես հպարտեմ, որ այսօր այս դահլիճում նստած են բնիկ տարածքում ապրող մեր հայերը։ Դրանք իրանք են, ովքեր ներկայացնում են Արևմտյան Հայաստան պետությունը։ Արևմտյան Հայաստան պետությունը այսօր ցավոք սրտի չի ներկայացնում սփյուռքահայը։ Ուրեմն 20 տարի առաջ եւս կատարվել է նման մի ուսումնասիրություն սփյուռքի կողմից, նորից եղել են մի շարք հարցեր, 9 հարց, այդ հարցերում քաղաքական ուղղվածությունն է եղել, ովքեր են սփյուռքահայերը, այցելել են Հայաստան թե ոչ, բայց այդ հարցաշարում չի եղել, այցելել եք Արևմտյան Հայաստան թե ոչ, չկա այդ հարցը, Հայաստան այցելել եք, Արցախ այցելել եք թե ոչ։ Հիմա այդ հարցերը նրանց չի հետաքրքրել եւ մինչեւ այսօր չի հետաքրքրում։ Եվ ցավոք սրտի սփյուռքը ուսումնասիրող մեր ընկերները հայտարարեցին, որ իրենք 4 տարի ուսումնասիրել են սփյուռքը, բայց նյութերը ամփոփելու համար իրենք դժգոհ էին, որ մեր համայնքները եւ մեր համայնքային ներկայացուցիչները քիչ են ֆինանս տրամադրում եւ չեն ֆինանսավորում, որպեսզի նրանք վերջնականապես ավարտեն հասցնեն իրենց ուսումնասիրությունները։ Բայց քանի որ սա ինձ համար շատ ցավալի էր եւ հենց ինքը առիթը հանդիսացավ մեկ շաբաթ առաջ, ես կուզեի ամփոփելով իմ խոսքը մի քանի ցավոտ հարցերի անդրադառնալ։ Ուրեմն այժմ շրջանառվում են մի շարք մեզ համար, բոլորիս համար ցավոտ հարցեր, մի շարք խնդիրներ։ Այդ բոլորի լուծումը կարող է տալ միայն միասնական Հայաստան պետությունը։ Միասնական Հայաստան պետությունը դա Արևմտյան Հայաստանն է, դա Նուբար Փաշայի Հայաստան պետությունն է, որը 20 թվականին նորից կրկնեմ, դե յուրը եւ դե ֆակտո ընդունվել է եւ որի կազմի մեջ մտնում է եւ Արևելյան Հայաստանը, եւ Արցախը, եւ Ջավախքը, եւ Նախճիվանը։ Եվ այդ ամբողջ միասնական միջև ինքը վերջնականապես ամեն մի հայի գիտակցության մեջ չնստի, որ Հայաստան պետությունը իր բոլոր հարցերով, խնդիրներով, իր բոլոր պրոբլեմները լուծելու համար ունի միայն մեկ պետական միավոր, դա Հայաստան պետությունն է, մենք անընդհատ կմնանք այսպես մասնատված եւ փոքր խնդիրների արեստական լուծման ճանապարհներ փնտրելով։ Հիմա ուրեմն ես կուզեի թվարկեմ մի քանի թեզեր, որոնք այսօր եւս շրջանառվում են։ Այդ թեզերն են. Հայաստան-Արցախ սփյուռք երամիություն։ Ես ուզում եմ հարցնել, այդ երամիության մեջ բա ուր է հիմնական պետությունը։ Հայաստան ասելով նրանք ի՞նչն են հասկանում, Արևելյան Հայաստանը, թե Արևմտյան Հայաստանը։ Երամիություն, որտեղ չի շեշտվում Արևմտյան Հայաստանը։ Նրանք այսօր սփյուռքը անընդհատ մի թեզ է բերում, որին ես ինքս որոշ իմաստով նաև քաղաքականության, Հայաստանի ներքաղաքական կյանքի մասնակցություն ունեցել եւ գիտեմ ինչպես էին պարլամենտում ցանկանում, երբ ուրեմն աշտանի պարլամենտ մցնել, մյուսը սփյուռքահայերի համար, երբ պալատանի պարլամենտ Հայաստան սփյուռք, իսկ որտեղ Արևմտյան Հայաստանը։ Սփյուռքը ինքը Հայաստանի պարլամենտում ունենալով իր պատգամավորական աթոռը, ինքը ինչ հարցեր լուծում։ Լուծում էր հարց ընդամենը, չգիտեմ, ցեղասպանության ճանաչում եւ հատուցում, դա կեղծ օրակարգ է։ Ցեղասպանության ճանաչում եւ հատուցում դա ոչ մի հարց չի լուծում։ Եթե իրենք այդ հարցի լուծումով ցանկանում են մտնել հայկական պարլամենտ եւ ցանկանում են այդ պարլամենտում ունենալ իրենց աթոռը, ես չեմ պատկերացնում ինչ պիտի, այո, Գերմանիան հատուցեց, հա, երկրորդ համաշխարհայինից հետո ներողություն խնդրեց, հրեաներին հատուցում տվեց, ասենք թե վաղը Թուրքիան մեզ հատուցեց, չգիտեմ, 500 միլիոն, 1 միլիարդ, դրանով Թուրքիան
ինչ արնում։ Վերանում է հայկական ցեղասպանությունը, վերանում է դրանով հայկական պետականության կորուստը, վերանում են բոլոր այն կեղծ փաստաթղթերը, որոնք մինչև այսօր ստորագրվել են, բայց ի կատար չհածվում այն իսկական փաստաթուղթը, որը 20 թվականից ստորագրված է։ Ես դա չեմ կարողանում հասկանալ, այդ երբ պարլամենտ, ուրեմն գաղափարը։ Նորից կրկնեմ, պարոն Աբրամյանն էլ անդրադարձավ այդ հարցին, Արցախի անկախություն, ամբողջ սփյուռքը այսօր ներգրավել է, լոբինգ անում, դեպուտատներ, խմբեր, տարբեր պարլամենտական, ցանկանում է Արցախի անկախություն, Արցախը ումից է անկախացնում։ Նրանք ընդունում են, որ Արցախը այսօր ադրբեջանական տարածք է, ոչ թե անկախացել, այլ միացել է պատմական Հայաստանին, իր հայրենիքի մի մասին։ Փոխանակ այդ որոշման վրա իրանք աշխատեն, որ ռեֆերենդումով ժողովուրդը ինքը իր ընտրությունը արդեն կատարել է։ Ուրա մենք ունենք այսօր Արևելյան Հայաստանում 3 նախկին նախագահներ, որոնք բոլորը կարող են ժամանակին այդ միացումը հաստատել, չի եղել։ Եվ հիմա նորից ուրեմն կրկնեմ, ի՞նչ է սփյուռքը, եթե ոչ Արևմտյան Հայաստանի, Հայաստանից բռնի տեղահանված և արտագաղթած զավակներ, դա է սփյուռքը ընդամենը, նրանք Արևմտյան Հայաստանից արտագաղթածների զավակներն են։ Եվ ո՞վ է սփյուռքահայը, և ո՞ւմ է պատկանում սփյուռքահայի մտավոր և ֆիզիկական ներուժը, այդ հարցերը չի դրվում։ Այսօր մենք ունենք աշխարհասփյուռ հայություն, հա, այդպես ասենք, մենք ունենք բնիկ տարածքներում ապրող մեր հայրենակիցները, բոլորի համար մենք մեր ներուժը, սփյուռքը տեսնում ենք, սփյուռքում երևում են, սա երկիրը, սա գիտնականը, սա այն է, բայց ոչ մեկը չի ուզում անդրադառնա, թե ովքեր են բնիկ այն հայերը, որոնք ապրում են մեր հողերի վրա, և ինչ գիտական և ֆիզիկական ներուժ ունեն նրանք։ Ես ուրախ եմ, որ այստեղ դահլիճում նստած մեր բոլոր հայրենակիցները ունեն բարձրագույն կրթություն, բոլորիս մոտ, ես չգիտեմ ու մոտ ինչ ստերեոտիպ է Արևմտյան Հայաստանի մասին, ես ուզում եմ հպարտությամբ ասել, բոլորի երեխաները այսօր բարձրագույն կրթություն են ստանում, բոլորը այնտեղ, ճիշտ է, չեն խոսում հայերեն, դա շատ ցավոտ է, որովհետև նրանք բռնի կրոնափոխ են եղել, լեզուն են կորցրել, բայց մեր հայրենակիցները պահպանել են իրենց էթնիկ գիտակցությունը, նրանք հայ են։ Եվ այսօր Թուրքիայի համար ամենամեծ պրոբլեմը դա է, որ Թուրքիան գիտի, որ իր մոտ ապրող մինիմում 30 միլիոն ժողովուրդ, ինքը բնիկ է այդ հողի վրա, ինքը գիտի, որ ինքը հայ է, և ինքը ոչինչ չի կարողանել այդ ժողովրդի հետ։ Այդ ժողովուրդը կա, այդ ժողովուրդը ապրում է, այդ ժողովուրդը հասկանում է, որ իր ապագան, իր իսկ տարածքում, իր իսկ պետականությունն է, որը հզոր ուժեր։ Հայաստան պետությանը ընդամենը շատ քիչ ժամանակ է պետք դառնալու աշխարհի ամենահզոր պետություններից մեկը, որովհետև մենք ունենք շատ մեծ մարդկային ներուժ։ Մենք բոլորս, ոչ թե ես ինձ եմ գովում կամ մեզ եմ գովում, մենք բոլորս գիտենք, որ հայ ժողովուրդը ինքը իծն է, շատ բարձր ինտելեկտ ունեցող ժողովուրդ է, և նորից ուզում եմ կրկնել, մեր հայրենակիցները և դրսում, և Արևմտյան Հայաստանում բնիկ այդ ժողովուրդը այսօր շատ մեծ ներուժ է, նա շատ բարձր կրթություն ունի, շատ լավ գիտակցում է, ինչ է կատարվում աշխարհի շուրջը, և շատ ճիշտ ինքը գիտի իր տեղը, իր դերը, և մենք շատ շուտով, ի տարբերություն այլ ժողովուրդների, որոնք այդ տարածաշրջանում ապրող կորցրել են իրենց պետականությունը և չեն կարող այսօր այդ պետականության համար պայքարել, քանի որ նրանք չունեն միջազգայինորեն ճանաչված պետություն և տարածք, ի տարբերություն այդ ժողովուրդների, ես չթվարկեմ այդ ժողովուրդներին, ինձ թվում է մենք բոլորը շատ լավ գիտենք, որոնք այսօր չունեն իրենց պատմական տարածքը, չունեն իրենց պետական լեզուն, չունեն, և նրանք այսօր չեն կարող պայքարել իրենց պետականության վերականգնման համար այնպես, ինչպես կարող է դա անել հայ ժողովուրդը։ Դրա համար այսօր հայ ժողովուրդը շատ կարևոր դերակատարություն ունի նոր աշխարհակաղակական այս մարտահրավերների
թողու բոհի մեջ, որտեղ բոլորը գիտեն, որ մերձավոր արևելքի քարտեզը ուզեն թե չուզեն ձևավորվելու է հայկական տարածքների վրա։ Եվ այդտեղ ամենակարևոր գործոնը դա Հայաստան պետությունն է, որը ինքը պետք է դեռ իր խոսքը ասի, եւ այդ պետությունը կա, ու այդ պետությունը այսօր շարունակում է գոյատևում է, ու այդ պետությունը շատ սերտ ամուր կապի մեջ է իր բնիկ ժողովրդի հետ։ Դա է ինձ համար ամենակարևորը, եւ ես հպարտությամբ այդ մասին ուզում եմ նշել, եւ ուզում եմ իմ խոսքս վերջացնելով ասել. Արևմտյան Հայաստանը իր մեջ ներառում է Հայաստան պետությունը իր բոլոր նահանգներով, Արցախով, Ջավախքով, Նախճվանով, Արևելյան եւ Արևմտյան Հայաստանով։ Որ բոլոր հայերը հիշեն, որ հայրենիքը մեկն է, Հայաստան պետությունը, եւ մենք բոլորս պատասխանատու ենք այդ պետության ինչպես անցյալի, այնպես էլ ներկայի եւ ապագայի համար։ Ես կոչ եմ անում բոլորին միավորվել եւ մեր ներուժը ու մեր ամբողջ կարողությունը ուղղել պետության շնացման ծանր ու դժվարին, բայց եւ սուրբ աշխատանքին։ Եվ ինչքան էլ որ դա դժվար է թվում առաջին հայացքից, ինչքան էլ որ խոչընդոտներ կան, մեկ է, երբ որ մենք միասնական ենք, միահամուռ ենք, մենք հաղթելու ենք։